Ողջունե բարի գալուստ 24 ժամյա զիտաղավար, եթերում հարցազրույցն եմ է Եմերունի Ազգային Ժողովի Հայաստան Խմբակցության Պատգամավոր Հայըղապոխական Դաշնակցության անդամ Քրիստինե Վարդանյանը։ Տիկին Վարդանյան, բարձր շնորհակալ եմ ներկայացման համար։ Կարծես թե տպավորություն կա, որ ընդդիմությունը մասնավորապես Հայաստան Դաշինքի բավականին բարդ դրույցան մեջ է հայտնվել։ Դեսեք, ոչ Ազգային Ժողովը կվերադառնում եւ ոչ որ վայրակ դնում մանդատները եւ ինչ որ միջանկյալ անորոշ տարածության մեջ է հայտնվել կարծես թե այսպիսի տեսակետներ կա։ Հիմա ինձ հետաքրեց որ է որտեղ է Հայաստան դաշինքը։ Բարև ձեզ։ Ես ուրա պատրաստում գնալիս։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հնարավորության համար։ Այսօր ճիշտ նասած եկել եմ այստեղ դենս բաց անկեղծ ու կարևոր խոսակցության դրամադրվածությամբ։ Շնորհակալ եմ։ Եվ առանց թակցնելու եւ առանց որեւէ ձեռ փորձելով բանանալ մանիպուլացնելու իսկապես բարձ վիճակում ենք բայց բարձ վիճակում ենք բարձ վիճակում է անդիմությունը բայց բարձ վիճակում է առաջին հերթին հայաստանը բարձ վիճակում է հայը էթնիկ հայը ու իրեն հայը համարում եւ դրանից են բխում մնացած բոլոր բարդությունները այո, խնդիրը դյուրիններից չի, որովհետև անդիմությունը հավակնություն է ներկայացնել, ներկայացրել, լուծել բարթագույն խնդիր։ Բարթագույն խնդիրը աղետից հետո, որը տեղի ունեցել Հայաստանի Հանրապետությունում, որը խալխել է մեր առանց այդել բավական այտենց յերերացող փխրուն հիմքերի վրա գտնվող պետությունը, անդիմությունը քաղաքական մեխանի ուժեր հայտ ներկայացրել փշրջելու այդ էջը, պարտության էջը եւ նոր էջ բացելու Հայաստանի Հանրապետության պատմության պատմության էջ ու բարդությունը այստեղ է, է որովհետեւ այո, մենք այստեղ ու պետք է սա անկեղծ լինել, պատրաստի պատասխաններ չկան։ Եթե այդ պատրաստի պատասխանները լինեին, մենք նոյեմբերի 10-ին արդեն կունենայինք նոր իշխանություն, որը գգար կասի։ Ցավոք ճկնաժամը այնպիսին է, որ պատրաստի պատասխանները չկան փանտրտուքի անհրաժեշտ դրամար, դրամար անհրաժեշտ է նաև անցյալը վերаգնահատել, բայց ուրիշ բան կա այստեղ, որ ինձ համար ամենակարևորն է անկեղծ ցանկությունը, կամքը, պատրաստակամությունը եւ ա որ ոչ ապակաս կարևորը կարողությունը գտնելու այդ պատասխանները, որտեղ ո՞րն է տարբերությունը ի վերջո, եթե հիմա եկել եմ, ասում եմ, պատրաստի պատասխաններ չկան, հեշտ լուծումներ չկան, կախարդական փայտիկ չկա, է մարդիկ շատ բան կարող են ասել, իշխանություններն են նույնն ասում, կարողությունը կարողականությունը ով կարող է լուծել այս ճկնաժամը եւ ով է ցանկանում լուծել, ով կարող է լուծել եւ ով կարող է շրջել պարտության էջը։ Ը, ու այստեղ է որ ամեն հայաստանիանապետություն քաղաքացի պիտի էս հարցը հարցը տա։ Արդյոք ես իշխանությունը ուզում է թեքել ու պարտության էջը։ Եթե ուզում էր 2 տարի ավել դրանից ժամանակ ուներ, ինչ որևէ քարետողությամ չի ձեռնարկել, արդյոք կարող է անել։ Եթե կարող է, 4 տարվա ընթացքում մենք որևէ բան չենք տեսել այստեղ։ Ու այս ես, այստեղ է որ արմատական տարբերությունն է ընդգծվում եւ ցույց լավագույնս ցտալիս այն ուժերի։ Ու այստեղ ես ընդդիմություն բարից կխուսափեի ոչ թե նրա համար, որ ինձ ընդդիմադիր չեմ համարում կամ էլի populistական կայլ ասելով, խնդիրը իսկապես ընդդիմություն իշխանություն հարցը։ ես գիտեմ որ շատ ենք մենք սա փորձում ասել, բայց խնդիրը հայաստան հայկական պետականություն, սուվերեն պետություն եւ այդ հայկական ինքնությունը պաշտպանել կարողացող պետություն ունենալ ցանկացողների եւ դա նախ չпадկերացնողների եւ ըստ էության այդ պետությունը քանդողների միջեւ է։ Հիմա անդիմություն բառը չի արտահայտում էլ լավագույնը, որովհետեւ վստայեմ օրինակ դու կամ էլ մի քիլ հազարավոր քաղաքացիներ ունեն են նույն նպատակները, որը հրճակել է դիմադրության շարժումը։ Այս Այդ բոլոր մարտիկ, ովքեր ունեն նույն նպատակները, կապչունի փողոցում են թե չէ, մեր դաշնակիցներն են դրա համար ընդդիմություն դիեզրույթով չի համանալապակվի։ Բայց ձեր դիտարկումների համատեքստում Հայաստանի souverenության, Հայաստանի փրկության համար պայքարող քաղաքական ուժերը պարակտվեցին։ Ոնց էսպես լինում։ Ես անկեղծորեն ե<li>մենք պայմանավորվածության համաձայն անկեղծ հոսակցիան դրամա։ Այդքան վ նպատակներ եւ գաղափարներ եվ այդ կան կենցաղային եւ արորիական կերպով պարակտում։ Ես իդեալիստ չեմ, երբեք չեմ եղել եւ առավել եւս այս պիսի իրավիճակներում իդեալիստական մոտեցումները մի քիչ խորթ են։ Ընթանում է ցցընդած, բարթագույն ցցընդած, մենք անցնում ենք իսկապես մենքը առաջին հայաստանի հանրապետության հետը խութերի միջով եւ այդ ցցընդածը ես, ես անցնում եմ որպես ամնը բնական մաղ, որը կարող է լինել ոչ միայն անznական դիրույթում, ընկերներ բարեկամներ, այդ, այդ նաև հայաստանի քաղաքական դաշտի։ Ես ճունեմ ոչ թե հիմա որպես ընդդիմության ներկայացուցիչ չպիտի ասեմ, որ պարակtված է ընդդիմությունը։ Ես ճունեմ այդ գնահատականը, որ պարակtված է։ Մարտիկ ասում է, որ օրինակ, այսինքն բոլորն ի՞նչմա հասկանում են, որ օրինակների մասին։ Մարտիկ ասում է, որ այլ մարտավարությամբ են նախընտրում շարունակել պայքարը։ Քանի այկարի նպատակը նույնն է ես այդտեղ որևէ խնդիր իսկապես չեմ տեսնում նա թագուի տոմասյանի ադնաժողովի նախագահի պաշտոնը մնալը պարակտում չէ այն դեպքում երբ որ այդ հանձնաժողովը ինքը հստացել էր Հայաստան դաշնքի բարի կամքի շնորհի այս հարցին անպայման անդրադառնամ այլ կլիներ իմ գնահատականը եւ գործառացվող терմինները եթե լինեինք մենք նոեմբերի առաջվա իրականությունից իրականությունում եւ ստանդարտ քաղաքական իրավիճակում վստա էստեղ շատ սուր քաղաքական բաներ կներ, բայց գիտեք նոեմբերի 9-ից հետո այդ քաղաքական մանը շահեր, նախնբակային շահեր, կուսակցական շահեր այնքան ոչ թե երկորթական այլ տասնորդական են ու այստեղ պիտի կը կրկնեմ, քանի նպատակը Մարտու քաղաքական գործչի նույնն է եւ ինքը ասում է, որ ուզում է ունենալ Հայաստանի Հանրապետության ու դրամաշարունակում է պայքարը ու Արնվազն Էսպահին չի արեն հակառակք այլ, այսինքն օրինակ, չի ասել ես չեմ ողանալ Նիկոլ Փաշինյանի հայ ժառանգականը, չի ասել, որ Արցախը էլի չի իրաժարվել Արցախի ինքնավարություն, Արցախի Հանրապետություն терմիների օկտագորձումից, ես նախընտրում եմ իրեն դիտարկել որպես բնական կամ հանրավոր դաշնակից։ Մնացածը նա եւ նեղ ընկերական խոսակցություններում եւ հանրության աջբումներում ես մի բան եմ օգտագործում, որ այս պայքարի ավարտին բոլորը հանրության առաջիներ թին հնարավորուստ ունենալու ունենալու տալ իր գնահատականը։ Բոլորը Աստեության ծույց են տալիս, ծույց են տվել եւ դեռ ծույց են տալու իրենց իրական նպատակները եւ դեմքերը։ Կան կարողան ժողովը։ Տակու Թոմասյանի պապը շատ ճիշտ շատ բան իսկապես անկեղծացաց։ Ինքը ասում է, որ ինքը շարունակում է ունենալ նույն նպատակները, պատկերացնում է որ այդ մանդատը ապահելով, այդ դիրքը ապահելով կարող է ավելի նպաստել։ Ես անձնապես այլ կարծիք ունեմ եւ կարծում եմ, որ Էսպայնի սոլիդարության ցույցաբերումը կարեւոր է։ Հիմա, բայց Էսպայն խուսափում է քոмам այթում նայ որևէ ձևով սլակ ուղել Թագույթում Թոմասյանի կողմը որովհետև եթե անգամ չնչին հնարավորություն կա որ դա կարող է որևէ փուլում ուրի պայքարին նպաստել Չ ես նախընտրում եմ օգտապահել այդ օ հնարավորությունը օգտագործելու շանսը այսպես այսպես այիմ անկեղծ մտածումը դա է թե դ, եթե մենք ինչ-որ ժամանակ հետո կունենանք որ ፓստորը դա այդպես չէր ու օրինակ դա պահվել էր վարորդ ունենալու ավել աշհատավարձ բանանելու համար ինձնից առաջ վստեմ որ հանրությունը կտա դա այդ դատականը ու էստեղ է որ ես ճիշտնասած այնքան հังգիստ եմ ու երկրորդ ամենակարևոր բանը դա չի մեր օրակարգը։ Հիմա մենք կարող ենք ամեն ինչ թողնել եւ քննարկել, ասես դնել, վերել առաջի պլան ու քննարկել ու բանանել, հասկանալ ինչ գործիքակազմեր կարող են ղիրառել։ Եթե դա լիներ, ելի եմ ասում, ինչի ասում, նոեմբերինից ինչ առաջ այլ կլիներ։ Փաստորեն դա կլիներ երևի կարելի էր մեզ ցույց տալ, որ դա լիներ առաջնային քաղաքական օրակարգ։ Բայց դուք տեսեք, մի քանի օր առաջ Չաուշողլուն է հայտարարություն արել, չափազանց կարևոր։ Այսօր Ադրբեջանի արտաքին գործերի նախարարն է հայտարարություն արել։ Մենք էլի հարևորագույնը շրջապտույտների փ <li>փաստորեն նեն էնպես տացված որ բերձորի լաչինի միջանցքի այս հարցերի մանով շուրջ կան զարգացումներ խոսում են ինչ որ ժամկետների մասին այդ ժամկետները հաստատիորեն հետաձգվեցին ու մենք պիտի հարց տանք ինչ է կատարվում ու հիմա այս ֆոնին է որ ես անթուլատրելի շքեղություն եմ համարում այս մանը հարցերը դեռ լար չնայք ի՞նչ է կատարվում բերձորը պետք է տանք ըստ այդ զարգացումների նախ չէ ակնհայտ չի իսկապես, որովհետև yes ես Արցախի նախագահը դրա մասին խոսել է, Նիկոլ Փաշինյանը վարչապետը դրա մասին խոսել է, որ այն այն տարածքները, որ չեն մտնում լգի միջեւ, լգի վարչակայական միավորի պետք է տան։ Ինձ դա ենթադրում է օրինակ, որ լգի միջեւ մտնող տարածքները պիտի վերադարձվեն։ Դալա դա քիր հարց։ որովհետև այս այստեղ է, որ ակնհայտ չի որևէ բան, որևէ բան նախանշված չի եւ ակնհայտ չի կողմերը, որոնք նստում են այդ բանակցությունների սեղանին ու ոչ միայն բանակցությունների սեղանին պլանավորում են իրենց գործողությունները, ունեն իրենց ծրագրերը, պլան մինիմումը, պլան մաքսիմումը ու առաջ են տանում այդ իր ծրագրերը հույս ունենալով իհարկե հասնել պլան մաքսիմումի։ Վստահ են, որ պլան մաքսիմումի չէ ոչ միայն ճշտամտակ պլան մաքսիմումի չէ, ոչ միայն մենք Բերձոր պիտի ճանաչնանք, Սյունիկ պիտի ճան Արցախնཐարապես պիտի ճանաչնանք հայկական, Սյունիկ պետք է ճանաչնանք, այսինքն ա ակնհայտ չի որ դրանով կավարտի բայց էստեղ է հարցը իսկ որն է հայկական օրակարգը որ որն է հայկական պլան մինիմում ու եւ մաքսիմումը ովքեր են առաջ տանում այդ օրակարգը եւ կարող են արդյոք այդ մարտիկի օրակարգը հաստատել մենք քանակական փորձագիտական միքա կամ դրա մի զգալի մասը բերձորի ցավալի կորուստը կամ զիջումը դիտարկում են որպես նոյեմբերի 9-ի հայտարարության իմպերատիվ պարտադիր որը մենք պետք է կատարենք Իմաստուն, եթե ինչ-որ մեկը դնա այդ համաձայն չի, թող վիճարկի նոյեմբերի 9-ի հայտարարությունը։ Այստեղ էլի խնդիրը, մենք կամած կամած նովաբանում ենք Սթոկոլմյան սինդրոմ ունեցող ազգի, ով սկսում է ոչ միայն արթարացնել ահաբեկչի գործողությունները, այլ արդեն վտանգավոր համակրանքով վերաբերել։ Ն, Բոլոր այդ մարտիկովքեր ասում են, ես հարցնում եմ, կարդացել են արդյոք նոյեմբերի 9-ի հայտարարության 6-րդ կետի մասին, ու եւ կարող են արդյոք մեկնաբանել ինչ է ընդդերում։ Այն կվեցերորդ կետում գրված է կոնկրետ ժամկետներ, որ տարածքը պետք է հանձնվի եւ Բերձորի մասին կոնկրետ ավելի գրված է, շատ անորոշ ծավակերպումներով, որ 3 տարում պետք է լինի նախագիծ, որը պետք է համաձայնեցվի կողմերի միջեւ, ստանաբաննա եւ ճանապարհ կառուցվի։ Այսինքն դեք որ անորոշությունները միշտ մեկնաբանում ենի օկուտ հักཐողը հենց այստեղ է, է հարցը որ քանի մենք այդ պարտական դեմքով ենք այդ բանակցությունների սեղանի ոչ մի անորոշության ցանկացած բան ոչ մի մեկնաբանվելու է իօկու հաղթողի այլ հաղթողը քույն հայդի երկի հետի աբայի հայդի երկի բանը վերցնելու է ամեն ինչ հաղթողները վերցնում են ամեն ինչ, քանի մենք ե, այդ բան ենք արա, էլ պարտվելու, ոչ միայն հոկեբանության մեջ առաջնորդվում, այլ պարտվողի դեմքով ենք ներկայանում, եւ քանի մենք այն մտայնության մեջ ենք, որ կարող ենք որովե բան զիջելով կանգնեցնել Թուրքիան եւ Ադրբեջանին։ Այստեղ ամենակարևոր բանը, բոլոր այդ մարդկանց, ովքեր ասում, Վերձորը պիտի հանձնվի, միջանցը պիտի լինի, ես մի հարց ունեմ, որն է կարմիր գիծը միչեբ որտեղ պիտի հարցնեմ։ Ես մի քիչի հարցնամ։ Օրինակ ցեր ասացա Միկոլ Փաչնյանը եւ Արայիկ Հարությունյանը չեն հասկանում։ Այստեղ է ամենակարևոր հարցը, ո՞րն է իրենց առաջնահերթությունները։ Իրեւ ձևլիներ, ճարլիներ, իրենք արդյոք չեն ուզի Բերդարո պահեն։ Որն է առաջնահերթությունները։ 4 տարվա արդյունքում ես ցոլոր հիմքերը, ոչ միայն ես այլ մտածող մարդիկ, ը իրենց առաջնահերթությունը չի Հայաստանի եւ Արցախի անվտանգության ապահովումը, առաջնահերթությունը իշխանության պահպանումը, որտեղ իրեն կարծում որ դեպի ֆիզիկական անվտանգության եւ մնացած բանի հարցեր են լուծում եւ երկրորդը, եթե անգամ հասկանային, էլ, բոլոր այդ մարդկանց բանը մանում, հարց եմ ողում, կարող էին արդյոք անել։ Կարող էր արդյոք մարդը։ Ես էլի էլի, այս իշխանության ո՞ր մի ներկայացուցիչ դուք կը վստահեիք Ձեր 10 հոկանոց բիզնեսը։ Որ, մեկի, որ մեկին որ մեկին կը վստահեիք երկսեփական երեխայի անվտանգությունը հիմա եթե այդ մարտիկ դա չեն կարողանալ ու անել։ Հարցը կարելի է ուղղել այս իշխանություններով մանանող աճակցող բիզնեսներին, բիզնեսմեններին կամ գործարարներին։ Եթե դա չեն կարողանում անել, եթե անող լինեին այդ մարդկանց կյանքի կեսը անցել է հետո են, չէ՞, բան դարձել իշխանավոր։ Մենք կտեսնենք այդ հետագծում։ Այստեղ միայն կամքի հարցը չէ, լինի նաև Վարչապետ Փաշինյանը խոսեց այն սպառնալիքի մասին, որ գալիս է Ադրբեջանից, այսինքն Ադրբեջանը լեգիտիմ հիմքերը կൂട്ടակում հոգա ագրեսիայի համար եւ օրինակ բերзоրի շուրջ մեր ցակերտների մեջ կամակորությունը կարող է հանգեցնել ագրեսիայի։ Այստեղ ապահնակարը։ Կներեք մի բան ավելացնեմ Արցախի նախագահանը ասում է մենք չպետք է առաջնորդվեն զգաստմունքներով, քանի որ մի գյուղից կոմեն կոմըս էսա մարդ են ավելացնում, երկիր ունենք պայելով եւ Երևանում նստած քաղաքական գործիչները եւ քաղաքագետները չեն որ պետք է հետո պատասխանատվություն ստանձնան այնտեղ ապրող տեղում ապրող մարդկանց ամնտան գուսան ֆիզիկական գործան համար։ Ես հanak հիշեցնելու համար խոսում եք այն մարդու մասին, որ պատերազմից իmkանի ամս առաջ ասում էր, որ Արցախի օթը ամբողջությամբ պաշտպանված է, չէ՞։ Այդ նույն մարդն է, այս նույն հայտարարության հեղինակը, դա որպես սուղակի ռեմարկ, այս թեման կարևոր հարցն է, պատերազմի օղացյան հարցը։ Ինչ են մեզ ասում հատկապես պատերազմի պատերազմից առաջ լրիվ հարուստն է աջան, այլ Արցախ Հայաստանն է եւ վերջ։ Պատերազմից հետո ինչ են մեզ ասում։ Մենք ունենք մի ճանապարհ, զիջել, խաղաղության օրակարգ, որը դա է մեր միակ փրկությունը։ Հիմա ու նենգա փոխելով ասում են, որ կան հակառակ ուժեր, ովքեր պատերազմ են ուզում։ Այստեղ ամենակարևոր արձանագրումը հատկապես հիմա անդիմադիր դիլեքս բացնող քաղաքական ուժերի ուժերը ամենալավը գիտեմ պատերազմի գինը։ Այդ մարտիկեն առաջինը լինում ճակատում, ֆիզիկականից սկսած, ոչ թե ամենատարբեր զերկանքները կրում, եւ ամեն անգամ որ պետությունը ասում է որ երկրի համար կռվելը պետք է, պետ, այդ մարտիկեն բանանում հազարավորների շարքում նույնպես։ Այսինքն գինը բանից իմանալն է, ասինքն հիմա իմ ընտանիքում կա զինվորական անձնավորություն։ Հիմա ինձ ես եմ պատերազմում, թե իրենք են ուզում։ Եվ երկրորդ ժամանակավոր հարց խաղացան ու պատերազմի պատերազմը մենք ենք ցանձազերծել որ մի պատերազմն է Հայաստանը սկսել պատերազմը Հայաստան ունեցել է մինչև 2020 թվականի նոյեմբերի 9-ը պատերազմը զսպելու մի գործիք դա հայկական բանակն է ավելի ճիշտ էստեղ շատ կարևոր եմ համարում կա ճնամական պետություն, որը ունի իր ծրագրերը, plan minimum եւ plan maximum։ Դա ուզում են իրականացնել։ Այո, փորձեն դիվանագիտական, երբ դա չի ստացում դիվանագիտական, բարբերաբար եւ ինձ թույլ է տալիս իրենց ուժը, ռազմաเทխնիկան, աշխարհակահաղորդավարությունը դիմում են Զենքի ուժի իր առմանը։ Հիմա <�jima> <ուժիք> այդ ուժի կիրառումից առանց դա բավականին հաճախ ընկալվում է աշխարհում եւ չի դատապարտվում, քանի որ իրենք ներկայացնում են լեգիտիմ հիմքեր։ Այստեղ է լեգիտիմ հիմքերին առանձին կարանտանան։ Մեզ համար չէ լեգիտիմ հիմքեր աշխարհի համար։ Լեգիտիմ հիմքերին առանձին կանադառնանք, որովհետեւ այդպես չի, որևէ պատահած չունի չի կարող լեգիտիմ հիմքեր ունենալ, ուղղակի հաղթողները հետո կարողանում են։ Ես օրինակ վերամ տեսակ նախորդ պատրաստմա 44 ժամ պատրաստմա Ադրբեջանը հայտարարում է որ Հայաստանը տապալել է բանակցությունները եւ իրենք ստիփաց են գնալ ուժի կիրառման որպեսի վերականգնել իրենց տարածքային ամբողջականությունը արդյունքում աշխարը չի դատապարտում Ադրբեջանի ագրեսիան եւ որովևէ նույնիսկ բարեկամական երկիր որովևէ դատապարտող խոսք չի ասում այդ գործողությունը չհաշվված մի քանի հումանիտար հարցերին վերաբերող ակնարկներ չա որ լեգիտիմ հիմքը ներկայացրած ունեն իսկ մար բարեկամ երկնները դա անկալեցին եւ շնորհավորեցին իրեն իր տարածքային ամողջակազմի վերականգնումը։ Երկու շատ կարևոր հարց եկ տվել, այստեղ պիտի պատասխանեմ՝ ֆխաղացյան եւ բանի հարցը պատերազմի հարցը՝ կա ճնամական պետություն, որը ունի պլան մինիմում, պլան մաքսիմում, երբ դա տեսնում է ճի իրականանում դիվանագիտական ճանապարհով, դիմում է ուժի կիրառմանը։ Այդ ուժի կիրառմանը դիմելուց առաջ հաշվարկ է կատարվում։ Հայաստանը մինչև նոյեմբերի 9-ը ուներ մեկ գործիք այդ հաշվարկը խառնելու, զսպելու ագրեսիան։ Դա հայկական բանակն էր, որը կարող էր էնթիսիկորուսներ պատճառել, կարող էր կորուսներ պատճառել, կարող էր էնթիսիկորուսներ պատճառել, որ տապալվեր ցրագիրը կամ անիմաստ դառնա Զինքի կերարը։ Եթե որ դուք քանդելես, քանդվել է բանակը, դուэл այդտեղ ունեցել ես քո ամենամեծ ներդրումը որովհետև իշխանությանս եկելու սարկելես դուշոնկաշորները չես վերականգնել որևէ կերպ այդ բանակը չես վերականգնել որևէ քայլ չես արել քո թիմի մեջ սպ դանակահարածին դրելես պաշտպանության նախարար այսինքն որևէ բան չես արել բանակը վերականգնելու ոչինչ չածրել ես հայկական միակ ու ամենազգացի գործոնը որ կարող էր ցսպել պատերազմը գալ ասել որ Բան է, խաղության դարաշրջանը ու ցնամին կարող է պատրաստվի, դա երեսպաշտության է վերածվում։ Չես uzum պատերել, ամբողջ աշխարհը, մենզ մի քանի հազար տարի է ասում են, չես uzum պատերազմ, պատրաստիր պատերազմ, պատերազմը հետաձգելու ամենա բան գործիկը դա է արթունաբեկում։ Չես դուք ինքներդ փաստացիք որ բանակը քայքայված է։ Հիմա եթե բանակը քայքայված է, մենք ո՞նց <im> աչք փակենք նոր մոպեծող <-S2> ագրեսիայի արթուն։ Մենք աչք այդ բանակը քայքայված է, բայց բանակը կամ կազմավարողները ու այդ բանակը հնարավոր է չէ վերականգնել։ Лав մենք ինչ ամբողջ կյանքում պիտի ցնկացվենք, այսինքն պատարական բան։ Եթե բանակի պաշտպանության բան, նախարարը չլինի չլ, ոչ թե սպա դանակ առաջ եւ ռազմական բանի հետ գործի հետ կապ ճանաչող մեկը, այլ լինի այդ գործից հասկացող նրանից քաշաթաղից մինչև քելբաջար բոլոր դիրքերը իմացող եւ իր կյանքի հետագծով ապացուցած որ կարողանու է աջակցանել դա կփոխի իրավիճակը թե չի փոխի ես եւ դուք լաչին են հայերենիկ անցնալու པերձորը խնդիր չկա բայց եկեք հարցնենք աշխարհի տեսանկյունից տեսեք པերձորը ոչ հայաստանի տարածքում է միջանցկի մի ճանաչված որ լղիմի միջանցքի կարգավիճակում կա միջանցքի տարածքում է եղել հիմա միջանցքը փոխվում է հիմա աշխարհին մենք ինչ պետք ա, է բացատրենք ինչի համար ենք կռվում իր մեջ որի համար հիմա լեգիտիմության հիմքերը դուք ասում եք որ լեգիտիմություն է կուտակել ադրբեջանը պատերազմ սկսելու եւ այստեղ չեմ կարող չհամաձայնվել որ հայաստանը վերջին իշխանությունը դե ֆակտո իշխանությունը տարածքները տվել է բազմաթիվ անգամներ բայց ես ձեզ կարող եմ փաստել բանանել որ ցանկացած օրինակ նույն այդ լեգիտիմության բանը Ուկրաինայի միջուջ չինկան ու, չի, չին, ու աշխարհը։ Հաղթողները գրում են պատմությունը։ Հիմա արդյոք այլ չէ լինի պատկերը, ասում ենք, որ շնորհավոր շնորհավորել են բազմաթիվ երկրներ։ Շնորհավորելու են այդ երկրները կամ պաշտպանելու են Ադրբեջանը, եթե պատերազմի ելքը դա չլիներ։ Այսինքն, էստեղ է խնդիրը։ Այո, պատերազմ ունի մի քանի ասպեկտներ, այդ թվում նաև իրավական հիմքերը շատ կարևոր են այդտեղ, բայց հայկական կողմը դիտրավական հիմքերը ոչ միայն թույլ է, չի բարտվում, այլ շատ ավելի ուժեղ են հայկական կողմի իրավական հիմքերը, որտեղ բարեբախտաբար մեր հայրերի սերունդը արցախյան ազատամարտի այդ արցախյան հարցի այդ շրջանում կարողացել է ոչ միայն զենքով հักտնել, այլ իրավական հիմքերը այդ նույն անկախության հռչակեով շատ ամուր դնել։ Հիմա գալիս ենք բերձ, Լաչինի հարցին, որ դուք ասում եք։ Լաչինի ասում եք, որ ոչ կողմից ճանաչված չի։ Հակառակի նման Լաչինի միջանցքը միջազգային օրեն ճանաչված եւ այդ կարքավիճակը ստացած բանն է տարածքի։ Այս կարքավիճակը գնում է ուրիշ տեղ, այլ ընդրանքան ճանապարհը բան է։ Իմ ամոխի հարցը հետ է։ Լաչինի միջանցքը ոչ միայն ճանապարհ է, ճանապարհի հարց չի այս տեղ։ Լաչինի միջանցքը ինչու է ստացել այդ կարքավիճակը, ինչի՞ էքքան կարևոր, որովհետեւ դա պորտալ լարն է։ Դա բան է Արցախի անկլավացումը Հայաստանը։ Այո, բայց նոր պորտալ Հիմա հոտալարը կարոցում որտեղ վերջո չկա։ Հիմա, այդտեղ է հարցը, որտեղ է ձեռք բերվել այդ պայմանավորվածությունը։ Այդ նոյեմբերի 9-ով չի։ Նոյեմբերի 9-ով Լաչինի Կարքավիճակի հարցը որևէ կերպ բանտակ չի դերվում։ Նոյեմբերի 6-որդ կետը ասում է ներքաշտ նախագծի այլ entrank-ի ճանապարհը։ Այլ entrank-ի ճանապարհի, բայց Լաչինի Կարքավիճակի հարցը որևէ կերպ հարցականի տակ չի դրվում։ Կարող ենք մենք արդյոք ենթադրել, որ երբ խոսվում է Թուրքիա եւ Ադրբեջանի կողմ բիտի հայաստանի տարածքով անցնող միջանցքը եւ լաչինի միջանցքը ունենան նույն կարգավիճակը ու երբ զրանք բան են անում այդքան ասում են այդքան վստահปնդում են որ միջանցք չի լինելու կարող ենք արդյոք մենք ենթադրել կասկածել որ զիջումը եղել է լաչինի միջանցքի հաշվով ինձ թվում է բոլոր դրա օբյեկտիվ հիմքերը ունեն այսինքն բայց էլի դետալների եկանք ու մեր հանրությունը ինձ թվում է մեծ պատկերը կորցրեց քննիրը որն է մարտիկ 8-ին ճուն են ռազմապատկեր։ Մեզ պատկերի համար ասենք Բերձորն հնարավոր է պահել։ Բերձորը հնարավոր է պահել, չկործնել, հնարավոր է պահել, չկործնել <a> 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 Ինձ մի հարցրեք ու անբանարեք, որ դուք պատրաստ մի գնով եք ուզում վերադարձնանել բանանը լողել այդ պատրաստ մի հարցել եմ կրկնում ես չեմ որոշում բայց եթե ինձ դեմ հարցակում են այո ես նախընտրում եմ ինքնապաշտպանվել էլի եմ կրկնում այդ արցախի բնակչությանը հարցրեք օմ ամեն տանը կազինվոր իսկ երբեմն կա զինվոր եւ զո հարցրեք իրենք ինչն են նախ ընտրում այդ մարտիկ իրancs կամ քհստակ ասել են որովհետեւ դուք նա ինձ այլ entrank-ը պիտի ասեք չպահպանելու իսկ չպահպանելու այլ entrank-ը դա 150000 հայերի թողնել ադրբեջանի գազում իհարկե այսինքն երբ դուք ինձ երկ entrank եք տալիս չպիտի ասեք պահպանում ենք թե չէ Ես ասում եմ, պիտի պահպանենք, որովհետեւ ես չեմ կարող տեսնել, ոնց են 150.000 հայ, ցեղասպանությունից 100 տարի հետո նորից ցեղասպանվում։ Ու ի՞նչ տարբերություն։ Այսինքն ես այդ բանը կարող եմ Արցախում լինել, ի՞նչ տարբերություն Արցախայության ու Բայոսձորի հայի միջև։ Լավ, այս թեման հասկանալի է։ Որն է, այսինքն, որն է մեր երկընտրակ, այսինքն, երբ մենք առաջարկում են խաղություն։ Երկու հարց էստեղ։ Ինչն է, ինչ գնով են առաջարկում այդ խաղաղությունը եւ ո՞նց են ապահովելու այդ խաղաղությունը։ Եթե ինձ որևէ հուսալի բան կտան, գիննել այնքան ծանր չի լինի, որ անիմաստ կլինի դա, ես համաձայն եմ այդ խաղաղությանը։ Ես ասում եմ չ, չեն կարող այս տարածաշրջանում, այս աշխարհակայական իրավիճակում, երբ Ֆրանսիան ու Գերմանիան խոսում են ռազմական բյուջեն ավելացնելու ու ռազմականացման ճանապարհով գնալու, Հայաստանի պարտված ռեկոմենդացի կարող խաղացան դրաշնորհ ժանվացը։ Երկու բար Ռուբենյան քլեջ հանդիպան մասին, որին հետևեց արցունքների մասին հայտարարություն, որ ներ արցունքը սահմանաբաշվում է երրորդ դիրքի քաղաքացիների տեղաշարժի համար։ Սա հաջողությունը փոքրիկ նվաճումը, այն առումով, որ կարող է սառույցը կոտրվել հայտրուկական եւ հետագայում աշխատանալ փոխակերպել լավելի մեծ փոխհարաբերությունների համակարգի թե մտանկներ կան, ինչպես Բարսելոնայից շատ ֆորցագետներ, ոք ինչպես կմեկնաբանեն։ Ինչ է սա։ Ես ինչ պայմանավորվածությունա։ անց Իհարկե, որևէ ֆորցագետ, պատմաբան, քաղաքագետ, ով կարող է ասել ու ապացուցել, որ Ռուբինյան քլեջ հանդիպումներում կա հայկական օրակարգ ու կա հայկական կոմ։ Ինչու ենք մենք ամեն անգամ ականատես լինում թուրքական պլանի, բանի, ամեն քայլ առաջ գնալուն այդ հանդիպումներից ամեն բանի հետ հետո։ Աշկար Ռուբինյանը թուրքական օրակակն է спаսարկում։ Ռուբինյանը չի կարող ի վիճակի չի спаսարկել հայկական օրակակը, բայց քանի որ գնում է, մասնակցում է այդ գործընթացին ու գործընթացը քայլ առ քայլ առաջ է գնում, այնպես ինչպես պլանավորել են Թուրքիան եւ Ադրբեջանը, ու այստեղ էլի շատ ուզում են բանուն, էլի ռազմահայրենասիրական շիզոֆրենիա չի, էլ մարդիկ հայտարարում են, երբ ես երբ 100 անգամ հայտարարում եմ որ գալու են քեզ սանեն, կոր լավագույն ամռացիոնալ մտածումը այն կլինի որ հավատաց դրան, հայտարարում բանակցություններում ամեն ինչ համադրվում է ադրբեջանական կոգմի հետ եւ հայտարարում են նաեւ որ բաննի հայկական հայտարարում են այնպիսի բաներ որոնք հայկական կոգմի օրակարգում չեն կարող։ Մի՛ փորձենք սահմանը բացել։ Հայաստանի ամենաթույլ իրավիճակում, երբ ցեփական անվտանգությունը չես կարող պահպանել, երբ դրա տակ չկա տնտեսագիտական որևէ հաշվարկ, ոչ Սամվել Խաչատրյանսու քեսանի համար եւ Գուրգեն Արսենյանի համար է՞ ենք սահմանը բացում իշխանական իշխանական олиգարխների, որոնք ունեն փողկապակցված բիզնեսներ, որոնք անմիջական եկամուտ ունեն դրանից։ Ինչի էլի ճահմանը ծածելը շատ լավ արտահայտություն է եւ շատ լավ բան է հնչում։ Որն է դրա տակ դրված մտասագիտական հաշվարկը։ Որն է վերջին հետազոտությունը, որը ցույց է տալիս։ Ո՞նց ենք մենք ճահման ծածելով ցեզոքացնում ագրեսիան։ Ընթերապես։ Որ մեկի էդ մի քիչ խոսում ես, կենցաղում է, փապքում է տեսեք, որպես խոսում, իարե ժորպանը գրիգոր զորապնել էր այդպես մտածում, թալիաթի հետ նարդի խաղալուց իր սպանվելու նախորդ գիշերը, այստեղ բան լինենք էլի։ Որնե դու կարող ես գնալ թուղթ ստորագրել, դու կարող ես գնալ խոսել, դու կարող ես զրուցել, ես հարցնում եմ, որն է անվտանգության երաշխիքը, որը տալիս են Մարդկանց, Հայաստանի եւ Սյունիքի եւ Արցախի բնակիչերին, որ դրան չի հաջորդելու նոր ցեղասպանությունը։ Ինչ էլ հասկացանք։ Վերջին հարցը համաձայնումի նկարը տարածվել Հայաստան աշխիքի աջակցողները ամերիկյան դեսպանատանը եւ կանադատումն։ Տեսե՛ք հանդիպել եք։ ես այդ հանդիպմանը չեմ եղել, նկարերին հանդիպել եմ, որովհետեւ մենք ունենք հստակ դիքորոշում միջազգային գործընկերների հետ այդ թվում շատ կարևոր է։ Որտեղ զս դիտարկումնա որպես ռուսաստանի հետ խորը ինտեգրացիա ինտեգրացիայի կոմունակից կներեք ավելի կենցաղային զեկուպները ամառ ռուսամետ գուբերնիայի կոմունակից ընդհանուր պետության կազմակերպից եւ հիմա Հայաստան աշխիքի podgammobner-ը ամերիկան դեսպոնատն է։ Այդ դիտարկումները ինքան աղերսուն են իրականության հետ, այն որքան, որ ես աղվան վարդանյանի աղջիկն եմ, նույնքան մոտ են ճշմարտությանը եւ նույնքան են իրականություն։ Բոլերը իրանք ունեն դիտարկում անելու յերևի թե այստեղ իբանն է կարևոր, իրականությունը կարևոր։ Այս բանի դաշինքին դիմության ներկայացուցիչները ուղակի հմերջել են ապոպուլիզմով զբաղվելը ու այդ բան անկախական թվացյալ անկախական եւ բան արտահայտությունների փոխարեն ասում են որ Հայաստանը մանավանդ այս իրավիճակում ունի ռազմավարական դաշնակից եւ իր անվտանգությունը մեծապես կախված է այդ ռազմավարական դաշնակցից ու այստեղ սա է իրականությունը Մեծալն անգլիերեն ձեպանանում գնալու ո այստեղ լինի տրիգը չեմ հասկանում այս ամբողջ ընթացքում խորհրդարանում եղած նաև դրանից առաջ բայց հատկապես խորհրդարան մտնելուց հետո բոլոր երկրների դեսպանությունների հետ դեսպանությունների տրիգը բաց հතර մälle բσκները ոչ կոռեկ եթե ոչ կոռեկ լինի տեսեք ինչ որ շրջանակներ այդ թվում իշխանական անդիմուսան ներկայացումը որպես ռուսական անդիմություն Նորից ներեւուսուն։ Հիմա, ասեմ, ռուսական անդամություննի՞ չա գնացավ ամերիկյան դեսպանատո։ Դե, այդեմ ասում, այդ շրջանակները, верջիքը։ Եսի հիշեցնեմ, սրանք ի՞նձ եվակեպումներն են, ես հիմա։ Չի հասկանալի է։ Այդ այդ բանային, պետք է ասեմ, որոնք են իրենց հիմքերը, ու այդ հիմքերի, այսինքն, ինչով են ապացուցում իրենց պնդումը, եւ երկրորդը, այս բանի մեջ էլ էլի չմտնենք։ Հայկական ամդիմությունը, որը ուղղակի հասկանում է ու հասկան աշխարհակական իրավիճակը, ու այդ այժմ իրան գջիտեղ դնելով մանևրելու բանը օրակարգը մերժում է, ասում է սա է իրավիճակը, աշխարհը հիմա մանավանդ աշխարհակական փոթորիկի մեջ է, մենք ունենք ռազմավարական դաշնակից, ունենք բնական դաշնակիցներ ու նախընտրում ենք Պարս շիտակ արտակին քաղաքականություն, որը որոշակի փորձանքների արժիվ չկանգնենք։ Ռազմավարական դաշնակցի հետ, այո, հարաբերությունները պետք է պահպանել, խորացնել, ունենք բնական դաշնակիցներում այդ շահերը համընկնում են ում է պետք է հարաբերությունները նոր ворակի ^{*} բերել, ու այստեղ էլ խորացնել։ Շատ կարևոր է նաև արեմուտքի հարաբերությունները, բայց այստեղ հստակ տարբերակում։ Այդ նկարն ավելի տարածված, գիտեք, որ համատեքստում, երբ որ Կանադայի դրվես չբացված եւ Ռուսաստանի դեսպանատները փոխ հրաձգության մեջ էին, դիվանագիտական սկանդալ տեղ ունեցավ հայկական հողի վրա։ Այս սկանդալը ճանոթ եմ դրան եւ բոլոր այն երկրները, բոլոր այն ուժերը, ովքեր Բանը, Ուկրաինայի օրինակով, միչեբ վերջի հայը պատրաստում են կռվել Ռուսաստանի դեմ, պիտի իմանամ, որ այստեղ կան տասնյակ հազարավոր մարդիկ, որ կեր մերժում են այդ ուրակարքը, Հայաստանը հակառուսական պլացդարմ չի դառնալու ու դրանով չի կօգտանվելու հայկական պետակ, պետականությունի դրպաս, հակաորևէ բանական չի դառնալու ու դրանով մենք չենք կօգտանալ։ Հինձ է դա, եմ ուզում ասեմ, մի այսալ նահանգները կանադայան փորձում են Հայաստանո մի գույց է հաստատ չհասնեմ նվազաստնո ռուսաստանի ազգություննա կանադայի էպես չեմ կարողանう մեղադրել որևէ պետության կամ դերդերության սեփական շահ ունենալու եւ այդ շահերը առաջտանելու մեջ կամ համար ես կարող եմ միայն մեղադրել մեզ առաջին հերթին ինձ եւ հայկական բեն քահական դաշտին ու առաջին հերթին իշխանություններին հայկական շահը չ զեվակերเปลելու եւ դա չպաշտպանելու համար որևէ պետության մեղադրել, որ ինք ունի շահեր եւ դա առաջ է տանում, ճիշտն ասած մանկամտություն կամ հիմարություն է, բայց այս հարցին ես հարցինել, որ չսպարիջ պատասխանեմ ու չստացվի այդպես որ խոսափեցինք բոլոր երկրների ներկայացուցիչների այդ հատկապես համանախագահական երկրների հետ հարաբերությունները ճափազանց կարևոր մենք որտեւ այդ ֆորմատը առաջնային մանդատ ունեցող բան է Արցախյան հարցի լուծման չնացի մաբբտի դժարություններ կան ու այս համատեքստում իներևի ավելի մեծ աղմուկ առաջացնում որ դիմադրության շարժման համակարգող Իշխան Սարգսյանը հիմա Բրյուսելում է գտնվում, տարբեր բարձրաստիճան հանդիպումներ է իրականացնում, երևի այդ նկարները ավելի ստռիկային Բարձրաստիճան քաղաքա։ Այո, բայց որը կարողանում է ավելի կարևոր հանդիպումներ անցկացնել, քան իշխանական ներկայացուցիչները շատերը ու այստեղ, չգիտեմ, եթե այդ է, այս սինտրիկային պայքարը, այդ նկարները կարողանալ իսկ իրականության մեջ բանը մի կողմ դնելով մենք կարևորում ենք հատկապես նշեցի համանախագահ երկրների հետ հարաբերությունների հարաբերությունները եւ շատ կարեւորում ենք որ հասկանալի լինի Հայաստանի տասնյակ հազարավոր Արցախի տասնյակ հազարավոր քաղաքացիների ցայնը եւ պահանջը այդ մարտկացից, որ նրանք մեզ չդիտարկեն որպես քաղաքորյա ռևանշիստներ, ովքեր պատրաստ են ամեն զայրեհության։ Հասկանան, որ բացի Հայաստանի Հանրապետությունից հիմա ցավոք սրտի լսում եմ այն partության ցայնը։ զայն, Ցայնը մեր միջազգային գործընկերների այդ հարաբերություններում մենք ներկայացնում ենք կամ փորձում ենք ներկայացնել այլ ցայնը, հաղթանակի ցայնը հաղթա ապագա հաղթանակների ցայնը, բայց արժանապատվության ցայնը, փորձում ենք ասել, որ այո, ընդունում ենք, որ պարտվել ենք եւ դա պետք է հետևանքներ ունենա, բայց չենք համակերպել, որ Հայաստանը պիտի ոչնչանա եւ դուք էլ նման տասնյակ օրինակներ գիտեք, ինչպես երկրները պարտությունից հետո կարող են վերականգնվել, մի քանի երկրների ներկայությունը դեր որ հանդես է գալիս։ Եվ ավելի կեսունակ դնելք, քանստը հաղթողները։ Միանշանակ, որովհետեւ կարող է մի քիչ էս մեկ արդեն պոպուլիստական ճի, բայց սրանով փորձենք բան անել, որովհետեւ գ մենք կարողանանք օգտագործել նոր վորակի հայկական պետություն կերտելու համար որպես որտեվ սա իսկապես ապտակ եւ սառոց ծուղեր եւ եթե մենք ունենանք այդ իմաստությունը ու ուժը դասեր կկարողվենք ոգին ժամերը հնարավորությունն են նայե միանշանակ շնորհակալ եմ կհանդիպենք մոտ ապակայում իսկապես հետաքրքիր զրույցներ առողջ ճղեք շնորհակալ եմ ես չեմ որ մեր հյուրներ հայաստան դաշնքի աջակցող հայ աղախական դաշնակցության անդամ Քրիստինե Վարդանյանը առողջ ճղեք